Եթե ցեզ մե վոյը մեգը այսօր ուրուն գեդեվի Հայաստանի ընդիմատիր լրատվամիջոցներուն, բիդի գարձետի Հայաստանի վերջ եգածի, այսին վերջացավ, պամը չիմնած, Հայաստան հանցնվեցավ, ձախվեցավ, դավաճանությունը հասավ իր կակատնագետին, Հայաստանը կիմ ունի եւ այդ կինը վճարվեցավ, ուր որ է դշտամին այլևս Երևանի կենտրոնական հրապարակներում մեջ պիտի հայտնվի եւ Հայաստան գամ ուղագի պիտի ենթարկվի կրավումի, գամ այդտեղ պիտի նշանակվի դեղական քավարական գարավարիչմը, որպեսի Հայաստանի այդ տարածքը ղեկավարը օդար երկրի իշխանության տակ եւ լսոնալ բիդի գարզետ է նույնիս Հայաստան անուննալ բիդի փոխվի եւ այլևս բիդի չի մնա, 3 միլիոն հայ բիդի այլ անցակիր ստանան։ Լավ, ասի գա ասանք մարդիկ կա, որ ասին ասի չրհեղեղի մասին նույնիսկ կնան խոսիլ այս նույն ոճով, որ վերջի վերջո չրհեղեղա բիդ բադահի կամ մարդիկ, որոնք ոչ մեկ առավելություն կգտնեն այսօր Հայաստանի մեջ, տագարակը, ամեն ինչ 100% ցախողություն կնկատեն, ինչ որ դեպի գնան Հայաստանի մեջ, եւ գխոսին ամենայն վստահությամբ այդ լրատվամիջոցներին եւ ունին հետևորդներ, այսին մարդիկ, որոնք գեդեվին եւ անոնք կար 100-ը 100 համամտություն կհայտնեն, թե այսօրվան կառավարությունը 100-ը 100 ծախողած է, 100-ը 100 ծախված է, 100-ը 100 ծախավեր է, 100-ը 100 ամեն ինչ է, ինչ որ ժխտական է, չեն վարանիր ամեն տեսակի ժխտական ազգականներ գործածել է, հայանքներ եւ ամեն տեսակի, եւ ունին հետեւողներ, ունին մարդիկ, որոնք լրջորեն գերեւին, ասի լուրջ բառը այստեղ գործածել անիմաստ է անշուշտ, բայց իսկապես լրջորեն գերեւին, ինչի կարելի վերակրացի գա, կարելի է, ես կխորիմ, կարելի է վերակրել աշխարհի վերջին, այսին Արմագեդոնի հավատացողներու հոգեպանության, շատ մարդիկ կա, որ կխորին, թե աշխարհի վերջը պիտի գա, առաջ կսեին 1999-ին, ես փոքր էի, ադիկ լսեի, 99-ը եղավ, պամը չիրեսա, հետո ուսին 2000 թվականին, երբ որ թվականը փոխվի եւ կոմպյուտերները չկարենան գործել ճիշտ ձևով, ադալ անցավ, պամը չեղավ, հետո ուսին ֆիլմները լան 1920, 22, 40, մարդիկ կսեն, որ 1920-ը գտնալալ արդեն համաճարակ եղավ, բայց համաճարակը չգործանեց, հիմա ուրիշներ կա բիլիսեն, որ 10 տարի վեճ թվականներ պիտան, այս մտայնության հավատացողները գխորին, թե Հայաստանի վեճ տալ պիտի գա, ավելի առաջ պիտի գա, որտև աշխարհի վերջը գա, Հայաստանի վերջը անգի առաջ պիտի գա, աշխարհի վրա 190 երկիներ կան, ոյ վեր երկրի մեջ չգա բնակչությունը, որ գխորհի, թե իր երկիրը գոյություն ունենալ է պիտի թատրի, բայց Հայաստանի մեջ կարևոր դոգոսը գա, որ այդպես կխորին, որ եթե այսպես շարունակվի, Հայաստան գոյություն ունենալ է պիտի թատրի, ուր որ երտաս, ամենը փոքր երկրի մեջ եթե հայտնվիս, մեկը քեզի չսեր, որ նաև թուն այսօր եկար այս երկիրը, մեր երկիրն է, բայց վաղ գոյություն պիտի ունենա, լավ որ եկար, կոնե գտեսնես եւ մեր վերջին տուրիստներին մեկը գտնաս լալ այս ձևով, այդպեսի բան չես հանդիպի, ամենը փոքր երկիր եթե երտաս, նույնիսկ այնպեսի երկիներ, որ օվկիանոսի մեջ են, որ գտնան ցունամիով ոևէ ռոպե ծածկվին, այդ դեղի բնակչությունը քեզի չես զգուշացնել, որ նաև մենք այսօր գոյություն ունենք, վաղ գոյություն մի չունենանք, բայց Հայաստանի մեջ, որ լեռնային երկիր է, որ հազարամյակներ գոյատևեր է, այդ վտանգի մասին անընդհատ կխոսին, երբեմն նույնիսկ սովորության կարգին, եթե այսպես շարունակենք, մեր վերջը լավ չէ, եթե այսպես շարունակենք, մենք գոյություն ունենալու գտածրինք, կարծես թե դագավին չենք հավատար, որ գոյություն ունենք, չէ, պետք է հավատանք այլևս, մենք գոյություն ունենք, գոյություն ունենալու բիջի տածրինք, որ կան ադեմ, որ գաբրինք,
Իս եթե քոյություն ունենայի թատրեցանք, արդեն մենք քոյություն բիդի չունենանք, բիդի չգրանանք մտահոգի անգի ետք։ Այսին, այդ կանա դժվար պան չէ, գնումանի մեկում, որ աջախ կեզի ուկա կսե ես բիդի մերնիմ, ես բիդի մերնիմ, ես մտահոգ եմ բիդի մերնիմ։ Լավ, ինեն ինչ բիդիսես, բիդիսես որ, այսին որ կան ադեմ որ գաբրիս, նշանգ եթե գաբրիս, մերնել է ետք, արդեն կում մտահոգությունը դարժեք չի ներգացներ, բիդի չգարնաս մտահոգվիլ։ Ne nün al menk mezi esenk Hayastani vera pedal. Yete ambayman bili çeşçenk koyuçun çunun alu kapara. Esenk vor miçev aynı adem vor koyuçun uning menk bidi lerif gerbov abrink kiev koya devenk. Angi bir çabit koya devenk. Ede var animaste. İmaş çuni. Esenk an inzi geçeçene az aynı ardas nuta. Yev fransinere yev azerinere anga kuçuner çagetsin. Մենք զարմացանք։ Իրենք մեզ մի առաջ քայլեցին։ Եվ մենք դեսանք, որ մենք մեջտեղ մնացինք։ Եվ միակ ձևը դեր գանկնելու համար այդ հողատարածքին մեր անկախությունը հայտարարելը եղավ։ Եվ ադալ բարերը ձամձմելով, չհասկանալով, թե մենք ինչ կնենք, զարմանալով եւ չհավատալով, ադոր համար ասինք, որ մենք հայկական շրջաններու քերակույն մարմինն ենք, չէսինք որ Հայաստանի կառավարությունն ենք, այդքան այսինքն անհավատալի թվեցավ մեզի, բայց հիմա 100 տարի վերջ նույն չափով անհավատալի է մեզի, չեմ խորիր, հետեապար եկեք Թատրինք այդպիսի մտածումներ արտահայտել է, որպեսի հոգեպես անդեղի չջնջվինք և անպնական վիճակ մը չստեղզեք մեր սերունդներուն արջև, որոնք բիդի մեզնան անընդհատ լսելով, որ իրենք վտանքված և ավակա չունեցող և հանգարձ մեկ օրվան մեջ անհետացող երկրի մեջ կապրին։ Լավ չէ, շնորհակալություն, կուզեմ այստեղ վերջացնել խոսքս, կանի կարծես թե մտնեց և աշխարի վերջ եկավ, չէ, այսօրվան վերջը մոտեցավ, բայց աշխարհի վերջը չի եկած։ Շնորհակալություն։